Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ պատրաստ է առաջիկա տարիներին դառնալ համաշխարհային տնտեսության առաջնորդ։ Ինձ համար եւ աշխարհի համար պարզ է, որ Միացյալ Նահանգները ավելի լավ վիճակում է, քան աշխարհի ցանկացած երկիր։ Ուստի մենք կարող ենք մեր ձեռքը վերցնել այդ պատասխանատվությունը, հայտարարել է Ջո Բայդենը ու նշել, թե համաշխարհային մյուս առաջնորդները համակարծիք են իր հետ։